Հիմա կա մարդ, որը հարգանքի պահանջում դահլիճում եւ որոշում է թե այս խմբակցությունում պետք է հարգի եւ ում չպետք է հարգի։ Մարդ, որը հարգանքի մասին պետք է ընդհանրապես չխոսի, որովհետեւ մարդ, որը տարիներ շարունակ հանգուցյալներին վճարել է կենսաթոշակներ, մանկատներից մեր մանուկների հացն է գողացել, այդ մարդը հարգանքի մասին խոսելու կարծում եմ իրավունք չունի։ Եվ ես հիշում եմ երջանկա հիշատակ Վահան Հովհաննիսյանի շատ հայտնի հումորային ելույթը, որտեղ ինքը նշեց, որ այո, պետք է հանգուցյալները կենսաթոշակ ստանան, որովհետև հանգուցյալները, եթե գալիս են ընտրատեղամաս և քվեարկում են, նաև չպետք է զրկել նաև կենսաթոշակ ստանալու իրավունքից։ Եվ այս հիանալի տողերը բոլորը չեն, որ ճիշտ հասկացան, և հաճախ այն մարդիկ, ովքեր հումոր չունեն, դա լուրջ են ընդունել, և սկսել են հանգուցյալներին վճարել կենսաթոշակներ իրենց նախարար աշխատած ընթացքում։ Եվ այս հանգուցյալներն էլ որպես շնորհակալություն որոշել են մի գեղեցիկ դղյակ կառուցել այդ գումարներով, որովհետև գիտեք, հանդերձալ կյանքում փողը որևէ բեր չունի, դրա համար նրանք այդ նվերը մատուցել են տվյալ անձին։ Եվ ես զարմանում եմ, որ նման մարդը հանդը գնում է այդ եղջերի արարքները անելուց հետո, երբ որ մեր սրբության սրբոց ծերերի և մանուկների գումարներն են հափշտակում, և ազգային ժողովի ամբիոնից հայտարարում են, թե ում կարելի հարգել, ում չհարգել, ես ուղակի ապշած եմ ցինիկության այդ աստիճանի վրա։ Եվ խորհուրդ կտամ, որ այն ինչ, որ ես նախորոք հայտարարել էի, որ ես մնալու եմ քաղաքակիրթ դիսկուրսի շրջանակներում, վստահեցնում եմ, որ այդպես էլ շարունակվելու է, և առաջարկում եմ փոխադարձ վերաբերմունք, և ոչ թե հարգանք այնպես, ինչպես պատկերացնում է տվյալ անձը, այլ իրապես փոխադարձ հարգանք, մարդկային հարգանք միմյանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, լրություն դահլիճում, պարոն Մանուկյան, ես խնդրում եմ դահլիճից վանչանել, պարոն Բագրատյան, խնդրում եմ, պարոն Բագրատյան, ես խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը, պարոն Մանուկյան, ես նկատողություն եմ հայտարարում, պարոն Մանուկյան, ձեզ, պարոն Բագրատյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Լավ, ես ինչ, հա, ուզում եմ հասկանամ, դուք էլ եք շատ բան ասում, պարոն Մանուկյան, պետք չի տեղից արձագանքել, ձեր, ես ներողություն եմ խնդրում, եկեք գողանալուց չխոսանք, հա, ասում եմ, եկեք գողանալուց չխոսանք, որտեվ շատ բաներ կարան հնչեն ես դալիճում ու վստահեցնում եմ հնչելու են, իմ պահանջը հետևյալն է, որ նիստի բնականոն ընթացքը ապահովի, և խնդրում եմ ձեզ, դուք ամբիոնից բազմաթիվ բաներ եք ասում, որոնց հետ առնվազն համաձայն չենք, բայց մենք տեղից չենք բխալում, շնորհակալություն, եկեք նիստը շարունակենք, եթե հարցեր կլինի, հետո կզրուցենք։ Գևորգ Պապոյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Մի շատ կարճ, շատ հստակ ճշտում։ Ընդ որում անցած անգամ էլ ասեցիք, այ որ հանգարց խոսեն, ինչ որ բաներ բացեն, մենք էլ կբացեն, կա ապացույց, որ իրանց պնդումը որն է, եթե լիներ հանրաքվե 80-20 հարաբերակցությամբ, կամ ասել եթե 130-40 հազար հարաբերակցությամբ, այն կլիներ բարենպաստ, մեզ համար հայանպաստ որոշում, կա ապացույց, որ կար հակառակ որոշում, հակառակ տրամաբանություն կամ միգուցե փաստաթուղթ կամ պայմանավորվածության արձանագրություն եւ այլ, եւ ապացույց, որ Ադրբեջանը դրան դեմ է, բացի նրանից, ինչ այս ամբյոնից հայտարարվել էր, կա ապացույց, մի օր որ բացվի, կա բան բացելու։ Սերժ Սարգսյանի խոսքերն են, ես տեսեք, ես ինձնից ոչ մի բան չեմ ավելացնում, ոչ մի գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակում, Սերժ Սարգսյանն այս ամբյոնի 2016 թվականի նոյեմբերի 17-ին ասել է, որ մենք ասում ենք 7 շրջանները տալիս ենք, բայց Ադրբեջանը նոր պահանջներ էր առաջադրում, 2017 թվականի նոյեմբերին կամ հոկտեմբերին Արմենիա հերոստանգերությանը տված հարցազրույցում ասել է, որ ապրիլյան պատերազմը նշանակում էր, որ Ադրբեջանը հրաժարվում է հարցը լուծել մադրիդյան սկզբունքների տրամաբանության մեջ, ես նախորդ անգամ ասի, որ մադրիդյան սկզբունքների
Երկու առանձնահատկություն ունի, միջանկյալ կարգավիճակ, կարգավիճակի որոշում հանրաքվեի միջոցով։ Եվ երրորդը, ասել է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից երկու հայտարարություն։ Բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցային գործընթացից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները ան իրատեսական է եւ անընդունելի։ Մեզ համար սա մի հայտարարություն, եւ երկրորդը, որ այլևս բառին շատ կարեւոր է ուշադրություն դարձնել, այլևս շատ երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը կթողի ուխտադրուժի դիրքորոշումը եւ չի փորձի պատերազմի միջոցով լուծել հարցը։ Սերժ Սարգսյանը ասում է, որ ինքը պատրաստ էր ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, մեր հարց ու պատասխանի արդյունքում ինչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ թղթով ոչ միայն 7 շրջաններն էր հանձնվում, այլև Լեռնային Ղարաբաղի կեսը ադրբեջանցի բնակիչների բերումով։ Եվ ես երբ որ այս ամբիոնից դեռևս նոյեմբերին ասի, որ Շուշիի հարցը միշտ էլ եղել է, աղմուկ աղաղակ բարձացավ, հիմա ես ձեզ ապացուցեցի, թե Շուշիի հարցը ոնց է եղել, երբ է եղել, ինչ բովանդակություն է ունեցել։ Բայց ամենասկզբունքայինը, որ նույնիսկ սրան, ինչպես թվում է, թե տարօրինակ է, չէ՞, 7 շրջաններն ասում է, տալիս ենք, Ադրբեջանն ասում է, ոչ։ Ասում է, Ղարաբաղի կեսն էլ ենք տալիս, ասում է, ոչ։ Սա ինչի համար եմ ասում։ Սա ասում եմ, իր պատասխան եմ մեղադրանքների, որ ասում եմ, որ պատերազմից պետք է խուսափել։ Պատերազմից խուսափելու մենք պետք է ասենք, Ղարաբաղի մյուս կեսն էլ ենք տալիս, էլի պետք է ասենք ոչ։ Ասենք լավ, պատերազմից, գիտեք ինչ, այդ դա ամենամեծ դավաճանությունը, գիտեք որն է, երբ որ ես նախորդ անգամ եմ ասել են, ամենավատ բանակցությունները ավելի լավ է, քան ամենալավ պատերազմը։ Իրենք ոչ միայն գենետիկ վախ են ներշնչել մեր ժողովրդին պատերազմի նկատմամբ, այլև հակառակորդին ցույց են տվել, որ իբր մեր հանրությունը վախենում է պատերազմից, եւ այդ ժամանակ միևնույն ժամանակ չեն պատրաստվել պատերազմին։ 2016 թվականին պարզվել է, որ մեր զենքերը 80-ականների են։ Հասկանում եք, ես ամեն ինչը հո միաշերտ չի։ Տեսեք արդեն որ երրորդ հարցով, դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք, տեսեք հլի ինչքան շերտեր կան։